Գերմանիայի Պանիկային քաղաքի մի բնակչուհի իր կյանքի ընթացքում ունեցել է 42 տղա եւ 11 աղջիկ։ Նրա պատվին այդ քաղաքում արձան է կանգնեցված։ Իսկ Մեքսիկոյի Մարգարիտա Ռացը իր կյանքի 65-րդ տարում ունեցել է իր 33-րդ զավակը։ Սակայն աշխարհի ռեկորդը պատկաբերության հարցում պատկանում է Մոսկվայի բնակչուհի Վասիլետին, որն իր կյանքի ընթացքում ունեցել է 69 երեխա, 16 անգամ զույգ, 7 անգամ եռյակ եւ 4 անգամ քառյակ։ Այսքանը։